Բարև ձեզ։ Ողջունում եմ ձեզ։ Հարգելի եւ սիրելի հայանակիցներ, ողջունում եմ, որովհետեւ այսօր Ձեզնից յուրաքանչյուրը, մեզնից յուրաքանչյուրը կատարում է շատ կարեւոր, ցած շատ ճակատագրական գործ մեր հայ ժողովրդի համար մենք այս դժվար օրերին, այս խռոված, այս շփոթված, այս տխուր օրերին մենք փորձում ենք այս մի խավարի մեջ գտնել մի լույս եւ այդ լույսը այդ tuneli վերջի լույս, վերջում երևացող լույսը խավարի մեջ բառել մի ճրակ եւ ասել մեր ժողովրդին, որ ժողովուրդ ամեն ինչ կորած չը, լույսը պետք չէ կորցնել։ Մենք ինքներս որպես ժողովուրդ, որպես հինավուրց ազգ, որը անցել է բազմաթիվ Շատ ծանր փորձությունների միջով մենք ի վիճակի ենք գտնել մեր ճանապարհը, անցնել այդ ճանապարհով եւ հartifactId ճանապարհի վրա։ Եվ այսօր իսկապես շատ մայրեր մտածում են, բայց ինչ է լինելու մեր երեխաների վիճակը։ Այսօր մենք չենք հավաքվել մեզ համար։ Մենք հավաքվել ենք մեր երեխաների եւ եր, մեր թորների համար։ Մենք պարտավոր ենք մեր սերունդը պարտավոր է ստեղծել ապահով ուժեղ հպարտ ազնիվ արդար Հայաստան։ Եվ մենք դանելու ենք մեր <th>ների, մեր երեխաների համար։ Մենք այսօր ձեզ հետ միասին հիմնադրում ենք շարժում, շարժում, որը որ լինելու է այդպիսի Հայաստանի, մեր ազատ Հայաստանի։ Մեր համարհիպարտության Հայաստանի հիմնադիր շարժումը։ Եվ շարժումը վերկուսացական է։ Շարժումը ապակաղակական է, որովհետև մենք աշխտոններ չենք բաժանում, որովհետև դե մենք այստեղ քուսակցություն-քուսակցություն չենք խաղում։ Մենք կանգ մեկ հայ ժողովուրդ, առանց ծևերի սպիտակների եւ այլն։ Մենք կանգ մեկ հայ ժողովուրդ առանց թյուրքի, առանց այ հայաստանց ու եւ այլ մենք կանք մեկ հայ ժողովուրդ անկախ նրանից թե այս պահին ով իշխության մեջ է եւ այս միասնությունը մենք պետք է տարածենք եւ թevածենք մեր ամբողջ հայաստանով ամբողջ փյուրքով եւ շատ կարեւոր է որ որն է մեր Այսօր յելքը, որը մենք առաջարկելու ենք մեր ժողովրդին, եւ ես վստահ եմ որ մեր ժողովուրդը կգա մեր հետ եւից, կգա մեր հետ միասին։ Կողք-կողքի այդ յելքը մենք տեսնում ենք Ռուսաստանի հետ շատ ավելի բարձր մակարդակի voraqapes բարձր մակարդակի հարաբերությունների մեջ։ Մենք տեսնում ենք ուժեղ Հայաստանը Ռուսաստանի հետ։ Մենք տեսնում ենք Նոր միությունը Ռուսաստանի հետ։ Ինչու Ռուսաստանի հետ։ Բա ով եկավ Մեծօկնության։ Հերթական անգամ ով եկավ Մեծօկնության։ Հերթական անգամ ում զինվորը կանգնեց մեր զինվորի կողքին։ Գիտեք, մեզ պետք է բարձրացանալ։ Թշնամին, այ ժողովրդի թշնամին քնած չէ։ Եվ այն ինչ կատարվեց դեռ 엘իեի կատարվելու։ Եթե մենք դա չգիտակցենք եւ չկանխենք։ Թուրքը երբեք չի հաշտվի այն մտքի հետ, որ մեր ժողովուրդը լինի ուժեղ, հզոր, զարգացնի իր տնտեսությունը, մշակույթը։ Լավ կրթություն տա իր երեխաներին որպեսի մենք ապրենք մեր գյուղերում եւ քաղաքներում հանգիստ։ եւ ցավոք սրտի մեր սեփական ռեսուրսս է այսօր դիմագրավել այդ հսկայական այդ թուրքական աշխարհին, որը որ այսօր 100 միլիոնից ավել աճամներս սրել է եւ սпасում է մի հարմար պահի նորից շ라운ակի ցեղասպանությունը եւ այդ խայտարակ մարդիկ, ովքեր մարդկոչելու անգամ իրավունք չունեն։ Խոսքը Թուրքիայի եւ Ադրբեջանի ղեկավարների մասին է այսօր նորից հայտարարում են, ենք ուզում ենք Երևանը, Սևանը, Սյունիքը։ Մենք չենք թույլ տա դա, դա։ Մենք մեր ժողովուրդը գիտենք այն ճանապարհը, որտեղ մենք կլինենք ուժեղ, հզոր, ապահոված։ Եվ այդ ճանապարհը նորից եմ ասում, այդ ճանապարհը Ռուսաստանի դեպի, բայց միայն ապահովությունը չէ, որ մեզ համար կարևոր է։ Մեզ համար ավելի կարևոր է մեր քաղաքակրտական Զարգացումը <ZARGACUUMÈ>, մեզ համար կարևոր է մեր ազգային արժեքները։ Մեզ համար կարևոր են մեր հայ ոեությունը եւ ինքնությունը։ Մեր հայ ինքնիշխանությունը այսօր մեր երկիրը ցավոք սրտի ինքնիշխան չէ։ Երբ որ քեզ ղեկավարում են Սորոսականները, դու ընտրվում ես Սորոսականներին ոչ թե քո ազգային արժեքներին։ Դու չես ընտրվում հայոց գենի պահանջին դուք ես ընդարկվում մեր հազարավոր այն աղբյուրներին, այն մեզ սերմանող, մեզ երսնացնուցող աղբյուրներին, որոնք կոչում են հայ ազգի գեն, հայ ազգի ինքնություն, հայ ազգի արժեհամակարգ։ Եվ մեզ պետք է վերականգնել եւ մեր հայեցի կրթությունը, որը փորձում են հանել բուհերից, եւ մեզ Պետք է վերականգնել հայեցի մշակույթը։ Եվ մենք պետք է վերականգնենք մեր հայեցի падկերացումները, ընտանիքի պահպանենք եւ վերականգնենք եւ ուժեղացնենք։ Եվ ոչ ոք չի կարող գալ այս տեղ իրեն սորոսական կեղտոտ ոտքերով, մեր առաքելական եկեղեցին մեր լեզուն այս ամենը մենք կարող ենք պահպանել, զարգացնել եւ թույլ չտալ որเปզի տարբեր տեսակի սորոսյատնիկներ այստեղ փորձեն հարցեր լուծել, այլ այն մի միջավայրում եւ այն մի մտնոլորտում, որը մեզ մոտ է, մոտ է գաղափարապես, մոտ է որเปզ արևելյան քրիստոնեություն, մոտ է որเปզ մեր հետ Ժամանակ անցած 200 տարվա մեծ ժամանակ անցած Ռուսաստան, մոտ է այն Ռուսաստանը, որը 1988 թվականին մեզ Աննա Թակու և Ռուսաստանի Վլադիմիր Իշխանի միությամբ ձևավորեց արևելյան քրիստոնեության զարգացման մի հզոր ընթացք։ Այհենց այդ պատճառով նաև մեն գնում են քաղաքակրթական առումով մեզ մոտիկ Մի ընդհանուր հանրության մեջ գտնում ենք, գնում ենք, որպեսզի հոգևոր նաև սնունդ ունենանք այս առումով։ Հոգևոր սնունդ ունենանք եւ հոգևոր սնունդ տանք։ Մենք միայն վերցնող չենք։ Մենք ստեղծող ենք, մենք աշխատող ենք, մենք նաեւ տվող ենք եւ մենք նաեւ մեր գաղափարները տարածող ենք։ Ձեզnis կարող է դժվար թե ձեզnis, բայց ընդհանրապես ինք հարց են տալիս բանկախությունը։ Նախ ասեմ, որ այն ապագա Հայաստանը, որ մենք պատկերացնում ենք, որևէ խնդիր չի ունենալու իր անկախության հետ, ընդհակառակը, մենք այսօր անկախ ենք, այսօր մենք դրսից ենք կառավարվում։ Մեզ պետք է այնպիսի միջավայր, որ մենք ինքնուրույն կառավարվենք։ Մենք պետք է պաշտպանենք մեր ինքնիշխանությունը։ Բայց յս կողմից ես ինքս 90 թվականի 1990 թվականի օգոստոսի Ընթացքում եղել եմ այն անկախության հիմնադիրներից մեկը, որովհետև եղել եմ անկախության մասին հర్చակագիրի հանձնաժողովի անդամ։ Եվ այդ հանձնաժողովի անդամ լինելով ես պահանջել եմ, որպեսզի ընդունվի այն հర్చակագիրը, որը այսօր արդեն դարել է մեզ համար շատ հբարտության եւ պատմական հբարտության փաստաթուղթ։ Եվ անկախության մասին հర్చակագիրը այսօր votes-ն հարված է, որպեսզի անկախության մասին հర్చակագիրը մենք կարողանանք իրականացնել։ Այո, մեզ պետք է նոր միություն Ռուսաստանի հետ։ Եվ այս Արմով ես ուզում եմ Ձեսկոչանը, հարգելի այնակիցներ, եկեք այսօր միասին հիմնենք մեր շարժումը։ Եկեք այսօր միասին բացենք այն ճանապարհը, որը որ ցույց -որ, տա մեր ժողովրդին իր հայրենիքում տեսնել իր ապագան, իր երեխաներ եւ <th>որների ապագան։ Բացեր այն ճանապարհը, որով էսի 2.5 միլիոնանոց փյուրքը Ռուսաստանից, իսկ հետո նաև մյուս մեծ փյուրքի գաուտներից ճանապարհ ունենան դան էլի Հայաստան, վերադառնան Հայաստան, տեսնեն ապահով ուժեղ արթար եւ իր սեփական քրտինքով մարդկանց մի հավաքություն, հանրություն, որոնք կրթվում են, ապրում են եւ երազում են հայեցի։ Շնորհակալություն։